Հարգելի պարոն քաղաքապետ, ձեզ է ներկայացվում Երևան քաղաքի սեփական եկամուտների 2025 թվականի պլանային առաջադրանքների վերաբերյալ ցուցանիշները։ 2025 թվականի համար պլանավորված 88 միլիարդ 655 միլիոն սեփական եկամուտներից փաստացի հավաքագրվել է 96 միլիարդ 596 միլիոն դրամ եկամուտ, կատարողական 109%, գերակատարումը շուրջ 8 միլիարդ դրամ։ Ցուցադրված գրաֆիկական պատկերում ներկայացված է 2025 թվականի փաստացի հավաքագրված սեփական եկամուտներն ըստ առավել մեծ կշիռ ունեցող եկամտատեսակների, մասնավորապես անշարժ գույքի հարկ կազմում է 24%, շինարարության և նախագծման թույլտվություններինը 21%, փոխադրավարձինը 16%, փոխադրամիջոցների գույքի հարկինը 15%, իսկ աղբանության վճարինը 6%։ Հաջորդ գրաֆիկական պատկերով ներկայացված է թվարկված եկամտատեսակների փաստացի կատարողականները, այսպիսով անշարժ գույքի հարկ 118,8% կատարողական, շինարարության թույլտվություն և նախագծման թույլտվություն 123,3%, փոխադրավարձ 96,6%, փոխադրամիջոցների գույքի հարկ 103,1%, աղբանության վճար 110,1%։ Ներկայացնեմ նաև վարչական շրջանների փաստացի կատարողականների ցուցանիշները՝ Քանաքեռ-Զեյթուն 121,6%, Արաբկիր 120,2%, Նորք Մարաշ 118,5%, Ավան 112,8%, Մալաթիա Սեբաստիա 110,6%, Նոր Նորք 109,9%, Դավթաշեն 109,7%, Աջափնյակ 109,5%, Շենգավիթ 108,4%, Էրեբունի 106,1%, Կենտրոն 105,3%, Նուբարաշեն 102,3%։ Նշեմ նաև, որ գերակատարումը հիմնականում պայմանավորված է եղել վարչական շրջանների չավարտված բազմաբնակարան բնակելի շենքերի համար անշարժ գույքի հարկի վճարումներով, այդ թվում նաև արտոնության կիրառմամբ պայմանավորված վճարումներով։ Միաժամանակ հայտնում եմ, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ սեփական եկամուտների աճը կազմել է ավելի քան 25 միլիարդ դրամ։